Հայաստանը մարտահրավերների առաջ ռուս-ուկրաինական հակամարտության հետևանքները մեր երկրում։ Հայաստանը փորձում է այս կոնֆլիկտում չեզոք դիրքավորվել այսօր իր հարկի տակ է ընդունում մեծ թվով ռուսաստանցիների ռեգիոն 5+ տեսախցիկը Զվարթնոցում։ Почему мы приехали? Климат лучше. Հատկապես նրանք, ում աշխատանքն արևմտյան ընկերությունների հետ է, փնտրում են անվտանգություն և հարթակ, պատժամիջոցների հետևանքով սահմանափակված գործունեությունը շարունակելու համար։ Прям первое впечатление очень понравилось. Скорее всего, это закончится крахом экономики России и, возможно, крахом экономики Украины. Никто не выиграет. Աննախադեպ հոսքը վարձակալությամբ տրամադրվող տների գների կտրուկ աճի պատճառ դարձավ, բնակարան գտնելը մարզերում ավելի հեշտ է, ռուսաստանցիներ են հաստատվել նաև Վանաձորում։ Մտածում եմ ուր եմ ընկել, իսկ առավոտյան արթնացա ու պատուհանիս տեսահսկա գեղեցիկ սարերը և ուղակի հիացած նայում էի։ Իսկ ինչ կարգավիճակ ունեն Ուկրաինայից եկած մեր հայրենակիցները, Խարկովում տունը կորցրած քաղաքացին Հայաստանում էլ անտունը, ընտանիքը կիսվել է, գնալու տեղ չունեն։ Փաստորեն մնացինք փախստականի կարգավիճակում։ Ռուս-ուկրաինական պատերազմը կարող է լուրջ խնդիրներ ստեղծել համաշխարհային բարենային անվտանգության տեսանկյունից։ Սյունիքում գործող ընկերություններն արդեն իսկ խնդիրների առաջ են։ Մեր էքսպորտյորը ԱՄՆ-ում հավաքի հրաժարվեց, այս փուլում ազանից հետ ապրանքը վերցնել։ Այն, որ ռուս-ուկրաինական ցկվող հակամարտությունից կարող է օգտվել Ադրբեջանը, կանխատեսելի էր Արցախում և Հայաստանում, թշնամին չի դադարում սադրանքներ ձեռնարկել։ Ադրբեջանը նաև տեղեկատվական պատերազմ է վարում Հայաստանի դեմ։ Ռուս-ուկրաինական իրական պատերազմի զուգահեռ ևս ընթանում է նաև տեղեկատվական պատերազմ։